Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումը հումանիտար հետևանքները շուրջ 2 օր քննարկվել են Եվրոպական խորհրդարանում։ Հասարակական գնահատականներ ու փաստարկված կոչեր Ադրբեջանին։ Թիրախավորված նշում էին Ադրբեջանի ռազմական ագրեսիան Հայաստանի Հանրապետության նկատմամբ, Լաչինի միջանցքի փակման փաստը և կոչային անում Ադրբեջանին ուրեմն բացել Լաչինի միջանցքը, դուրս բերել զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և վերադառնալ խաղաղապահական գործընթաց։ Նախորդ տարվա դեկտեմբերի 15-ին, որպես Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար, կոչ արեցի Բաքվին վերացնել Լաչինի միջանցքի շրջափակումը և կատարել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, սակայն մինչ օրս մարդասիրական ծանր ճգնաժամ է։ Եվրախորհրդարանում այսպես է սկսել իր խոսքը Մարիա Կալյուրանդը. Եվրոպատգամավորների կոշտ ելույթներում ընդգծվել է. Արցախում կա 120 000 հայ պատանդ, փակ դպրոցներ ու մանկապարտեզներ։ Անդրադարձ է կատարվել Բաքվից պետական մակարդակով պարբերաբար հնչող սպառնալիքներին ու հայատյաց քաղաքականությանը։ Ադրբեջանական կողմին կոչ եմ անում հարգել միջազգային հանձնառությունները, դադարեցնել Լաչինի միջանցքի շրջափակումը և ճգնաժամը, ապահովել միջազգային կազմակերպությունների հասանելիությունը Լեռնային Ղարաբաղում և սկսել բանակցություններ խաղաղության համապարփակ համաձայնագրի շուրջ, որով կերաշխավորվեն բոլոր իրավունքներն ու անվտանգությունը Լեռնային Ղարաբաղի հայերի համար։ Եվրոպատգամավոր Նատալի Լուազոն ամբիոնին է մոտեցել եռագույնը կրծքին։ Դա շրջափակում չէ, Ալիևը էթնիկ զտում է իրականացնում։ Ամաչում եմ այն ձևակերպումների համար, որով Ադրբեջանին որոշ շրջանակներ համարում են հուսալի գործընկեր։ Երկօրյա քննարկումների արդյունքում Եվրախորհրդարանն ընդունեց Լեռնային Ղարաբաղի շրջափակման հումանիտար հետևանքների մասին բանաձև։ Փաստաթուղթը ընդունվել է բնականաբար նաև Հայաստանի ակտիվ արտաքին քաղաքականության շնորհիվ, փորձը ցույց է տալիս, որ այս աշխատանքը թե Լեռնային Ղարաբաղի տեսանելիությամբ ապացուցում, թե բոլոր արկախնդիրների բարձրացումը թե խորհրդարանական մակարդակում և թե գործադիր մակարդակում իրենց արդյունքը տալիս են։ Փաստաթուղթը հեղինակել են կառույցի բոլոր քաղաքական ուժերը, կետարկետ դատապարտվել են Բաքվի հայատյաց գործողությունները։ Կոչ են անում Ադրբեջանին դադարեցնել Լեռնային Ղարաբաղի շրջափակումը, կոչ են անում, որպիսի ՄԱԿ-ի և ԵԱՀԿ-ի փաստահավաք խմբեր մեկնեն և տեղում ծանոթանան առկա հումանիտար իրավիճակին։ Ուզում եմ հիշեցնել, որ ազգային ժողովը երբ Լաչինի միջանցքի փակելուց հետո հայտարարություն ընդունեց, հենց այսպիսի շեշտադրումներ էր արել, և շատ կարևոր է, որ այս մեր դիրքորոշումները տեղ են գտնում Եվրոպական պարլամենտի բանաձևում։ Բանաձևն Ադրբեջանի իշխանությունների շրջանում հիստերիկ նոպաներ է առաջացրել, նրանց բորբոքել է նաև այն, որ Եվրոպան խստորեն դատապարտել է, որ Բաքուն օգտագործում է մարդու իրավունքների պաշտպաններին և քաղաքասարակության կազմակերպություններին, ու Եվրամիության անդամ երկրներին էլ կոչ է անում աջակցել իրենց։ Եվրոխորհրդարանի բանաձևերը դրանք Եվրամիության գործադիր ինստիտուտներին ուղված հանձնարարականներ են, եթե կարելի այսպես ձևակերպել, և բնականաբար Եվրամիությունը իր քաղաքականությունը իրականացնելիս նաև հղում է կատարելու այս փաստաթղթերին, ուստի այն շեշտադրումները, որ կան բանաձևում, լիահույս ենք, որ իրականություն կդառնան նաև գործնական քաղաքականության մակարդակում։ Եվրոպացի խորհրդարանականները Եվրամիության խորհրդին կոչ են արել ակտիվորեն ներգրավվել և թույլ չտալ, որ Արցախի բնակիչները Բաքվի գործողություններում դառնան պատանդ։ Բանաձևն ուղարկվել է բոլոր միջազգային կազմակերպություններին։